Բարև ձեզ, եթերում օրվա լուրերն են, այսօրվա լուրերը համառոտ։ Սցենարով հայ-ադրբեջանական Բաքուն պետք է լիներ։ Հյուրանոցային ոլորտում գործազրկությունը աննախադեպ է և գնալով աճում է։ Ամեն բան արվում է, որ կրթական համակարգը փլուզվի։ Ինչ սպասել հայ-ադրբեջանական Բաքումներից երրորդ երկրներում։ Առավել տեղեկացված լինելու համար այցելեք իրավունք.com կայք, ինչպես նաև բաժանորդագրվեք մեր Facebook-յան պաշտոնական էջին և YouTube-յան ալիքին։ Այս ռազմական Բաքումը էականորեն տարբերվում է նախորդ Բաքումներից, քանզի այս Բաքումը պետք է դիտել գերտերությունների պայքարով, և պատահական չէր, որ Ադրբեջանը թիրախավորել էր կոնկրետ Հայաստանի Հանրապետության սահմանը, որովհետև սցենարով հենց հայ-ադրբեջանական Բաքում պետք է լիներ։ Իրավունք TV-ի տաղավարում անդառնալով հայ-ադրբեջանական սահմանային Բաքմանը ասաց ռազմական փորձագետ Բայստազորի գնդապետ Հայկ Նահապետյանը։ Զրույցից մի հատ ոչ դիտեք տեսանյութում։ Իսկ հարցազրույցն ամբողջությամբ կարդացեք իրավունք թերթի առաջիկա տպագիր համարում։ Ռազմական Բաքումը էականորեն տարբերվում է նախորդ Բաքումներից, քանզի այս Բաքումը առաջնահերթին պետք է դիտել աշխարհաքաղաքական երկրների, դաշինքների և գերտերությունների պայքարով, և պատական չէր, որ Ադրբեջանը կոնկրետ թիրախավորել էր Հայաստանի սահմանը, քանզի ընդհանուր սցենարով հայ-ադրբեջանական Հայաստան-Ադրբեջան Բաքում պետք է լիներ, իսկ այդպիսին առաջնահերթին ձեռք է տալիս Շահեկանը Թուրքիային և իր ՆԱՏՕ-ի անդամ երկրներին։ Այսինքն բուն նպատակը, որպեսզի այս գործողությունները իրենք բավականին ծավալուն լինեին և ռազմական գործողությունների մեջ ներքաշեր նաև Ռուսաստանը։ Եվ պատական չի, որ Ռուսաստանի դաշնությունը, ՀԱՊԿ-ը արձագանքեցին այս ամենի չին բավականին զուսպ, բայց այնիշ տեղի ունեցավ ռազմական գործողությունների ժամանակ, ցույց տվեց, որ Ռուսաստանը, որպես Հայաստանի ռազմավարական դաշնակից և ՀԱՊԿ անդամ ռազմական դաշնակից, իր պարտականությունները լիովին կատարում է։ Եվ դա արձանագրվեց, երբ ՀԱՊԿ անդամ երկու երկրների համատեղ հակաօդային պաշտպանության համակարգը, որը որ Հայաստանի օդային սահմանները և Հայաստանի Հանրապետությունը դիտում է որպես ընդհանուր պահպանության տարածք, հակառակորդի կողմից խոցվեց 13 անօթաչու 4 սարք, ընդ որում այդ սարքերից մեկը կրակի կառավարման սարքեր, Հերմես 900 իսրայելական արտադրույցը։ Այսինքն Ռուսաստան իր պարտականությունը որպես Հայաստանի դաշնակից ինքը կատարեց, բայց կարծում ընդհանուր սցենարի մեջ և այդ սցենարի կարևորագույն էլեմենտ Թուրքիան էր, նաև ՆԱՏՕ-ի անդամ իր դաշնակից երկրները, իրենք խնդիր ունեն ամեն ինչ անել, որպեսզի այս տարածաշրջանը, որտեղ չէ լուծված կոնֆլիկտ կա, իրենք արաբլագույն Ռուսաստանին ռազմական քաղաքական արմով ներքաշեն։ Հյուրանոցային ոլորտում գործազրկությունը աննախադեպ է և գնալով աճում է։ Կորոնավիրուսային համավարակի ազդեցությունը Հայաստանի տուրիզմի ոլորտի, հատկապես տուրիստական ընկերությունների, հյուրանոցների, հյուրատների և մի շարք այլ կազմակերպությունների վրա հանգեցրել է աննախադեպ ծանր հետևանքների։ Հյուրանոցային ասոցիացիայի կատարած աշխատաշուկայի վերլուծությունը ցույց է տալիս, որ գործ ունենք հետևյալ իրողությունների հետ. ընկերությունների գործունեության մասնակի կամ ամբողջական դադարեցում, աշխատատեղերի կրճատում, աշխատավարձային նվազում։ Մանրամասն կարդացեք իրավունք.com կայքեջում։ Հանրակրթական դպրոցում գրականություն առարկայի նոր չափորոշիչները, այդ թվում հայ գրականություն առարկայի հայ բառը հանելը, տարական դասարաններում այլևս գնահատականներ չդնելը, հայ առաքելական եկեղեցու պատմություն առարկայի շուրջ հայտնի իրավիճակը և կրթական մյուս բոլոր տարօրինակ բարեփոխումները, ինչպես են գնահատում մանկավարժները։ Հարցի պատասխանը ստանալու համար զրուցել ենք տարական դասարանների մանկավարժ Մարիամ Մուրադյանի հետ, ով նախ նկատեց. Պետք է գտնվեմ չափից դուրս անկեղծ և ասեմ, այն ինչ հիմա կատարվում է մեր կրթական համակարգում, ուղղակի աբսուրդի է հասնում։ Գիտեք, եթե այս փոփոխությունները հիմքային լինեին և ոչ մասնակի, միգուցե ընդունելի և հասկանալի լիներ։ Բայց պետք է ասեմ, որ ամեն բան արվում է, որ կրթական համակարգը փլուզվի։ Իրավունքի հետ զրույցում ասել է Տիկին Մուրադյանը։ Զրույցն ամբողջությամբ կարդացեք իրավունք թերթի բաղված տպագիր համարում։
Արտաքին քաղաքական մարտահրավերների եւ սահմանային լարվածության շուրջ Իրավունք TV-ի տաղավարում զրուցել ենք ազգային ժողովի Բարգավաճ Հայաստան խմբակցության քարտուղար Արման Աբովյանի հետ։ Ոից մի հատված դիտեք տեսանյութում, իսկ հարցազրույցն ամբողջությամբ կարդացեք Իրավունք թերթի բաղադրի տպագիր համարում։ Դե միանշանակ լարվածությունը ինքը շահունակվելու է, լինելու է ալիքաձե, որի մասին բազմաթիվ անգամ արդեն ասվել է, խոսեցվել է, որովհետև երբ որ մենք փորձում ենք դիտարկենք իրավիճակը հատվածային ես նկատի ունեմ, օրինակ բախումներ Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանին կամ Արցախյան ուղղությամբ որոշակի լարվածություն, դիտարկել լոկ հատվածային սխալը մենք ինչի համար է սխալ, մենք անդրադառնանք հաղորդման ընթացքում, պետք է նայել խնդրին ավելի գլոբալ եւ ավելի լայն, ինչու ոչ տեսլականից, քանզի այն process-ները, որոնք տեղի են ունենում, իրենք տենց է ստացվել, ցավոք նվազագույն են կրում Հայաստան-Ադրբեջան կամ Արցախ-Ադրբեջան, հա, հարաբերությունների այդ կոնտեքստի մեջ։ Կոնտեքստը եւ այն իրադարձությունները, որոնք տեղի են ունենում, իրենք ցավոք պարկում են այն տրամաբանության մեջ, թե աշխարհակաղակական զարգացումների, թե տարածաշրջանային զարգացումների, որոնք շատ լուրջ եւ բավականին մտահոգիչ են։